Ընդրատարածքային ընտրական հանձնաժողովը մանդատ վերցնող չի։ Ընդրատարածքային ընտրական հանձնաժողովը մանդատ տվող է։ Այս պարագայում մանդատի վարժ դնելու տիրույթը համայնքապետարանինն է։ Մենք մանդատ տվող ենք, մենք մանդատ վերցնող չենք։ Ցանկացած հարցում այնտեղ բաներ կա, թիմ օրենքի մեջ ուրիշ հոդվածներ կա, եթե մի նստաշրջանի ժամանակ 50% քվեարկություններին բացակայում է, կարող են մանդատի զրկել։ Մենք դրա հետ կապ չունենք, ժողովուրդ ջան։ Եթե զրկեն, արձանագրությունը գալիս է մեզ, մենք հաջորդին մանդատ ենք տալիս։ Մենք տվող ենք, վերցնող չենք։ Եթե համայնքի ղեկավարը առաջնորդվեր օրենքի այդ 7-օրյա ժամկետը եւ որոշում է արձանագրությունը կազմվել ոչ թե հաջորդ օրն ուղարկվել, այլ թողնեին վերջին օրը, ըստ էության 7-րդ աշխատանքային օրը, ըստ էության առաջ չէր կա, այսպես ասած, այսինքն ինքը իր մանդատը կարող էր հետ վերցնել։ Ես չեմ կարող ասեմ օրենքով, ես կարտացել եմ օրենքը մի քանի անգամ, այդպես բան նախատեսված չի եղել։ Իրենք իրենց պատասխան կրթության մեջ են դա ֆիքսել։ Քաղաքապետը ֆիքսել է, որ օրենքով նախատեսված է այսպես, մենք այսպես արել ենք։ Պատճառն ինչ է եղել, որ ուզեցել է այդ վերցնի մանդատը։ Իմի ես չէ։ Ինքը ինչ կան որ ես տեղյակ եմ լրատվամիջոցներից ինչ կան որ ես տեղյակ եմ, ես քանի օր այդ ամեն ինչը կրվել է, ինքը մանդատից հրաժարվել է, պատճառաբանել է այլ աշխատանքի անցնելու բանով։ Պարոն Ղազարյան, Ինչ կան որ բոլորը գիտեք ժողովուրդ ջան, դրանից ավելի քիչ ես գիտեմ։ Պարոն Ղազարյան, դուք առավոտ ասացիք նիստ չեք գումարելու։ Բա ինչը փոխվեց, որ այսօր նիստ գումարեք, փաստաբանը Առավոտ ասել եմ նիստ չունեմ, որտեղ այդ գերությունը մեր մոտ չի եղել։ Մենք երեկվա արձանագրությամբ մենք փաստել էինք, որ նիստ կգումարվի համայնքապետարանի պատասխան կրությունը ստանալուց հետո, երբ որ մեր կրությունը մեր մոտ եղավ, արդեն մուտք եղավ, այդ ժամանակ ես զանգահարել եմ մեր մասնագետին, ասել եմ, որ նիստը կգումարվի ժամը 18:00-ին, որ բոլորը ներկա լինեն։ Ասեմ նաև, որ ժողովուրդ ջան, մի բան հասկանանք բոլորս, որ սա մեր հիմնական աշխատանքի վայրը չի։ Մենք բոլորս ունենք հիմնական աշխատանքի վայր, ու մենք զբաղված ենք մեր ուղիղ պարտականություններով, սա հանձնաժողովին մենք պետք է այստեղ ներկա լինենք ընտրական պրոցեսների ժամանակ։ Այս մի ասեմ ժողովուրդ ջան, դրա համար մեծամասնությամբ այս պարագաներում նիստերը գումարվում են աշխատանքային ավարտից հետո, որ բոլորը կարողանան մասնակցեն։ Ուղղակի թյուրիմացությամբ, քանի որ աշխատանքային ժամը ամսի 30-ին ժամը 17-ն էր ավարտը, դրա համար 17-ին էր տրվել, մարդիկ շփոթության մեջ ընկած, միշտ 6-ին է եղել, դրա համար չեն կարողացել մասնակցել։ Ու նիստը իրավազոր չի եղել։ Հիմա ասեմ, որ ես չգիտեմ, խնդիր չեմ տեսնում, եթե մարդիկ խնդիր են տեսնում, կարող են մեր գործողությունները բողոքարկեն մեր վերադասին կենտրոնական հանձնաժողովին։ Չէ, դեռ միտումավոր է, ժողովուրդ ջան, եթե այսքանին բացատրելուց հետո որևիցե մեկը միտում կտեսնի, հարցրեք, ես կարող եմ փարադեմ այդ կասկածները, որովհետև մենք անկախ ենք ամեն դեպքում մեր մարմինը, այսքան մենք շփվել ենք ընտրությունների ընթացքում էլ, փաստաթղթերի ընդունման ընթացքում բոլորը տեսել եք, մենք ոնց ենք վերաբերվել բոլոր կուսակցություններին, բոլոր թեկնածուներին։ Ոչ մի միտում, ոչ մի բան չկա այս ամենի մեջ։ Ուղղակի մի քիչ արդարոց էր, այսպիսի բան չէր եղել, ու ինձ թվում է, որ հանրապետությունում այսպիսի բան չի եղել, նորից Գյումրիից սկսվավ ինչ որ